Հայելի Ակումբի և Անժելա Թովմասյան YouTube-յան նեջերով, իմ հյուրն է Սարգիս Ավետիսյանը, բարև ձեզ պարոն Ավետիսյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես տարին, այսպես վատ լուրերով ենք սկսում, ինչպես և կանխատեսելի էր, 2023-ից չարագուշ տարին մենք տարուն հրաժեշտ տվեցինք, ամենասարսափելի կորուստներով, Նոր անկախ հանրապետությունը մենք այսպես արձանագրեցինք մեծ հաղթանակ, ցավոք սրտի 27-28 տարի հետո, 30 տարի հետո մենք այդ ամեն ինչ այս ազգագործանների ջանքերով մենք կորցրեցինք մեր հայրենիքի մի չքնաղ հատված, բացի այդ հայ ժողովրդին այսպես ասած կանգնեցրեցին նորից ցեղասպանության, տարհանման, գաղթի ճանապարհի Արչև կանգնեցրեցին, հիմա 2024 թիվ մենք ամեն օր լսում ենք նոր մահվան մասին, զոհված ավագ լեյտենանտ Միքայել Դանելյանը Վահագն գյուղից էր, երկու երեխաների հայր։ Դրանից մեկ օր առաջ, գիտեք, սկսել էր ձմեռային զորավարքը և այնտեղ ևս մահ վարսրտի կատված մահ արձանագրվեց, հարց գիտենք, որ այդ բոլորը անցնում են բժշկական մի շարք չէ, ստուգումներով, հսկողության տակ են լինում, ինչու է եկել հասել եւ եթե այդպիսի խնդիրներ կար, ինչու վերահսկողություն չկար, ինչպես էին պատրաստում այդ երիտասարդին տանել բանակ։ Երեք նոր մահվան մասին ենք իմանում, արձանագրվեց նոր, չունենք մեզ մոտ տեղադրված Երեկվա նոր Վարդենիսում երեք մահացած ավագ լեյտենանտը ինքնասպան եղել, քննչական կոմիտեն է հայտնել։ Այսպես մենք ասում, արձանագրում եւ անցնում ենք, հիշում եք, որ ազգագործանը բղավում էր, երբ որ ընդդիմադիր էր, ինչ էր, որ ժողովուրդը տուգանքի մատերիալ չի, Հիմա Նիկոլա ժողովրդին ոչ միայն տուգանքի մատերիալ է դարձրել, ես 3-3 առաջ օրը Սրա մասին էի խոսում, որ ինքը եթե չասեր, եթե եսքան առանց զոհերի լիներ, ինձ կասեին դավաճան, դրա համար ենթադրում դրան շարունակություն, որ զոհեր կան, որպես իրեն դավաճան չասեն, այսինքն հայ ժողովուրդը Նիկոլի համար ոչ միայն տուգանքի մատերիալ է, այլ նաև, այսպես դուք ասեցիք, ինչպես ասեցիք, վերնագրություն անատոմիկի մատերիալ է կամ սպանելու մատերիալ է, ներողություն եմ խնդրում, բայց այդպես է որովհետև հրեշը ինչ եկել է իշխանության, մենք արձանագրում ենք մահ, ձեր թույլտվությամբ ես ուզում եմ երկու խոսք ասել նաև գրող Նարինե Աբգարյանի մասին, երեկ ես խոսեցի, որտեվ տեսա թե ինչ է ասել, բայց հարկ համարեցի, որտեվ պատասխանատու մարդեմ հարկ համարեցի երեկ ողջ հարցազրույցը ամբողջությամբ լսել, մնում եմ նույն կարծիքի, որ եւ իր խոսքի մեջ, կեցվածքի մեջ, նկարագրի մեջ այդ կինը իսկապես շատ հետաքրքիր է, տաղանդավոր գրիչ ունի, շատ հրաշալի աուրայով, կանացիությամբ, մտքով, մտքի թռիչքներով, ընկալմամբ, նուրբ ընկալումներով, բայց մեկ անգամ եւս գալիս ենք Այն կարծիքի, որ տաղանդավոր լինելը շատ քիչ է, երբեմն չգիտեմ կամ այս մարդը անկեղծ չի, կամ ինքնախաբեությամբ է զբաղվում, կամ մոլորված է, կամ իրեն ձեռնտու է այդպիսին լինել, չնկատել, թե իրականում ինչ է կատարվում եւ երկու իմ կարծիքով հրեշավոր բան այդ արարություն իրեն թույլ տվեց։ Գիտեք, ինքը խոսում է իր մանկության մասին, որ Երիտասարդության տարիների մասին է խոսում 90-ականների, որ սով էր, քաղցած, միայն երազում էին ինչ-որ ուտելիքի մասին, հետո հիշում է, որ կացան բերեցին դրսից եւ խարույկ արեցին, թե ինչպես հետո այդ խարույկից չէին հասկանում, որ դա վտանգավոր է, ինչպես փախան եւ այլ սարսափելի տարիներն է ներկայացնում, հետաքրքիր է այդ նույն Նարինեն Հետո իհարկե գնացել է Մոսկվա, բազմիցս եղել է Հայաստանում, չի տեսել, որ կետից ուր է հասել Հայաստանը։ Նախ մենք հաղթանակ ենք արձանագրել, հետո դրանից որտեվ փորձում է մեղքը բարդել նախկինների վրա, ես երեկ ասեցի ինքը ուղղակի կրթված ժեղ է, բայց գիտեք, սա շատ ավելի վտանգավոր բան է, ինքը հետաքրքիր է չի տեսել, հաղթած Արցախը, ծաղկող Հայաստանը, այդ ամենից դուրս եկող, այսպես բավականին ինքնաբավ, բավականին հարուստ, աճող, բարգավաճող երկիրը չեր տեսնում, ինչա այդ սեղանիկներից, մթից, ցրտից, սառնամանիքից, սովից հետո ինչ Հայաստան մենք ունենք, ինչպիսի Արցախ ունենք, ինչպիսի երկու հանրապետություններ եւ ինքը գրող լինելը այս մեծ լսարանի արչեւ այդպիսի անհետությունները իրեն թույլ տալիս եւ ճիշտ են 6-րդ պալատի բժիշկը եթե Չեխովի ինքը նկատում է ոչինչ չի անում հիմա ուզում եմ հասկանալ այս կինը նկատում է եւ թաքցնում է եւ թաքնվում է ինչ որ բաների հետեւում թե չի նկատում դժվար թե չնկատի որտեղ ասեմ տաղանդավոր մարդը շատ նուրբ առանձնապես մեծ տաղանդ էլ պետք չէ որ հասկանալ թե ինչ է տեղի ունեցել Այս առումով իրենք շատ ավելի վտանգավոր են, որտեվ եթե ինչ անոեր, որ ասում են Գյումրեցի, որ Շիրակ Ախուրյանցի անոների հետ, եթե մենք կարող ենք այնքանով այսպես բան անցնել եւ գնալ, որտեվ ինչ պիտի պահանջենք Ախուրյանցի անոին, իսկ ինքը վտանգավոր է այն իմաստով, որ հաստատ շատ բաներ տեսեր, գիտի եւ հասկանում, բայց ուղակի կամ ձեռնտուտ չի, կամ բան չի, շատ նորից եմ ասում, շատ վտանգավոր է լինել այսպես բավականին հայտնի մարդ եւ այդպես մեղքը վարդել, չտեսնել, չխոսել ոչ մի բանի մասին, որ թե ինչպես է կործանել, ինչպես է կործանում եւ ինչպես է շարունակում կործանել Եվ ինչ արագությամբ է ազգակործանը կործանում մեր հայրենիքը մի հրաշալի հատված արդեն կործանել է, մյուսը այսպես ատամները կրճտացնելով հիմա կործանում է եւ մնացածն էլ մեծ արագությամբ վախենով էլ չհասցնենք էլ մենք այդ ամեն ինչի մասին խոսել։ Այնպես որ այո, այս մարդիկ շատ ավելի վտանգավոր մարդիկ են, Նարինե Աբգարյանները լինելով նորից եմ ասում տաղանդավոր, բայց այսպես զգուշավոր, ինչ որ բաների հետևում թաքնվող, ինչ որ նեյնիմ բաներով ասելով թաքնվելով սրա տակ, նրա տակ, այս ելևեջներով, այն ելևեջներով եւ չասել ճշմարտությունը, մենք այն իրավիճակում չենք, գուցե դուք կհասցնեք թռնել Հայաստանից, բայց հայ ժողովուրդը 2-3 միլիոնը չի հասցնելու, ինչպես տեսեք արցախցիները, չհասցրեցին։ Այնպես որ մեծ ամոթ է կախված մեծ ամոթ է գալիս հա ձեզ վրա որ դուք ձեզ էսպես եք պահում սա իդեպի կարգով որտեվ երեք շատ ես կարդացի որ ինչի ասում եւ մարդը ինչքան անբարոյական արել պիտի լինի որ թշնամու բանտում գտնվող նախագահներին ասի որ իրենք են մեղավոր Դուք այդքան տհասեք, թե չափ միամիտ եք, թե ինչ եք, որ չեք հասկանում, թե ում պատճառով են այսօր մեր ռազմաքաղաքականների տան Բաքվի բանտերում, ում պատճառով մենք ունեցանք 10,000 զոհ, ում պատճառով ենք մեր հայրենիքը կորցրել, հա, դուք այդքան միամիտ եք, թե այդքան տգետ եք, թե այդքան հիմար եք, թե այդքան լավ է, այդպես հիմար ձևանալը, միամիտ բանը թիթեռնիկի աղջնակի աչոններով ինչ-ինչ բաներ ասել ու այսպես թեթև ձերքի հետ անցնել էլի դե նախկիններն են մեղավոր ի՞նչն է ես ասում եմ եթե անոյից ոչինչ չկա ախորյանցի անոյից մեծ հաշով պահանջ չունենք բա այս տեսակից ինչ ունենք մենք ասելու խնդրեմ շնորհակալ եմ հրավերի համար գիտեք այնքան մեծ է թեման որ չգիտեմ նույնիսկ որ մասից սկսեմ Մի անգամ այն ճիշտ եք ասում։ Կույր ձևանալ, իբրև թե չեմ տեսնում, հա, Նարինե, իբրև թե չգիտեք, չեք տեսնում, հիմար եք, իբրև չեք հասկանում ինչ է կատարվում, հա։ Ես այդ երկու դրվագի մասին եմ ասում, որ նախկինները այդպես քարերը այնքան սխալ տեղերում չկարողացան, ինչը չկարողացան։ Ինչ ամենահետաքրքիրը գիտեք որ նա որ այդ կարգի մարդիկ, այդ Նարինե Աբգարյան որը բացառապես հայտնի է իր պատմություններով եւ այդ ոլորտի շատ գեղեցիկ գրիչ ունի, շատ գեղեցիկ բան։ Այսինքն մասնագիտական ինչ որ բան ունի, բայց երբ որ ինքը սկսում է արդեն քաղաքական թեմաներով խոսել ազգի ապագայի մասին, կամ վերլուծություններ անել անցյալի մասին, ես կարծում եմ որ մի քիչ պետք է համեստ լինել, այդ եթերները որ տրամադրվում է իրանց Նաև իրանք պետք է հասկանան, որ մեծ թվով մարդիկ են լսում։ Շատ մեծ թվով մարդիկ են լսում եւ եթե դուք խոսում եք եւ ներկայանում եք որպես մտավորականներ հաջորդի այսպես բանն եք ներկայացնում մտավորականությունը մարդիկ արդեն եզրակացություններ են անում ձեր ասածների վրա եւ գիտեք Ադրբեջանը շատ արագ օգտագործում է այդ կարգի խոսակցությունները իրանք հատուկ Այն է ռուսական մեծ, այսպես ասեմ, 200 միլիոն մարդ աշխարհում կամ 250 միլիոն մարդ ռուսերեն չէ հասկանում, այնպիսի իրանք շատ արագ դա վերցնում են եւ հետո օգտագործում են մեր դեմ, իրանք նույնիսկ չեն էլ հասկանում, որ իրանք այդ, այսպես ասենք, բլթոսներից հետո հայկական պետականությունը մեծ կորուստներ է կրում, այդ թվում նաեւ մարդկային կորուստներ, տարածքային կորուստներ մշակութային առումով կորուստներ է կրում եւ այս մարդիկ են որ խայտարակում են պետությունը եւ այս իշխանությունները որոնք ես որ կարճ բնութագրեմ իրանք որակազրկիչ են իրանք որակազրկում են հայ ժողովրդին որակազրկում են բանակը որակազրկում են նախկին նախագահներին պետականությունը իրանք եւ մասնակից է դառնում այսպես ասեմ հա տաղանդավոր կին գույր ձևանալով ինչ որ բաների հետևում թաքնվելով ասենք դեգեներատ անգրագետ տահաս մասան կարող է այս կտեր եւ այս քարոզի տակ մնալ բա դուք այնտեղ քարոզի բանի մասին եք խոսում կարող է մնալ բա դուք ձեզ դնում եք այդտեղ եւ դուք էլ հա մտածելու ընդունակություն չկա եւ մտածեցի դուք չեք տեսնում որ կետից չեք տեսել որ կետից ուր է ասել Հայաստանը եւ ով է այս ամեն ինչը բերել ինչ է տեղի ունեցել եւ գույր ձևանալ Vor իբրև դուք այդ ամեն ինչը բանը չեք տեսել կամ հեշտ է, իչեմ էլ մտածում, դե ասել են, ես ինքն էլ մնացել եմ դրա տակ, որովհետև այսպես նախկինները չգիտեմ, արել են ու ինքը Ընդհանրապես մի քանի փաստ, մի քանի փոթով կարելի է ներկայացնել, շատ արագ անցնենք մյուս թեմաներին, որ եթե այտենց նախկին բանի իշխանությունների մասին եք խոսում, ընդ որում բոլորի մասին, պետք է շատ պարզ մի բան ասել, որ մի պետություն, որը նոր անկախացել էր եւ վրահասակ երկրաշարժ շրջափակում պատերազմ այս ամեն ինչի միջից այս պետությունը հասավ այն վիճակին որտեղ համաշխարհային միջազգային կառույցները այդ մասին խոսում են որ երկնիշ թվերով աճում է տնտեսական աճ եւ կովկասյան վագր էին անվանում Եվ ոչ միայն համաշխարհային բոլոր խոշոր տնտեսական բաները այդ թեմաներին անդրադառնում էին լրատվամիջոցները, բացի դրանից նաև անդրադառնում էին, որ տարածաշրջանի հզորագույն բանակն է ստեղծված, այս հնարավորություններով երկրում այսպիսի իրավիճակի հասնել եւ դառնալ քաղաքական գործոն, ուղղակի պետք է հիշել մի բան, որ նախկինում գերտերությունները իդեմս Ֆրանսիայի Միացյալ Նահանգների և Ռուսաստանի գալիս էին Հայաստան, Հայաստանի խոսքը լսում էին, հետո գնում էին Ադրբեջան, հետո գնում էին քննարկում էին, նորից գալիս էին ստեղ խոսքը լսում էին, ոչ թե ասում էին մի հատ էլ վազից դե այդ տղա, վազելով գնում էր ընդե, ասում էին գնա սենց արա։ Այսինքն Հայաստանը քաղաքական գործոն, եթե դուք այդքան ուղեղ չունեք, որ հասկանաք որը որից հետո է, ես անդադ կրկնում եմ Ալիևը աչքի էր ընկնում միջազգային հասարակության մեջ բացառապես իր բոյի հաշվին։ Ուրիշ ոչ մի բան, նայեք իր վիճակը, իր դեմքը։ Եվ գույր ձևանալ, նեին իմ խոսքերի տակ, ունենալով այդպիսի։ Հատկապես երկրորդ եւ երրորդ նախագահների օրոք, որ եւ ինքը արտահայտվում էր, նույնիսկ արտահայտվում էր իրանց նիստերի ժամանակ, որտեղ ոչ մեկը չկար որ ինքը կաշկանդված լիներ ինքը արտահայտում էր որ ինձ ստիպում են որ ես բան այսինքն ես խեղճացած վիճակում դա ում շնորհիվ էր կարող է ձեր որ գնացել եք հեքիաթ եք գրում ես կոմենտում կարող է ձեր շնորհիվ էր այդ այս նախագաների շնորհիվ էր որոնք այսօր բանտերում նստած են ու դուք բարերը որ հիմա դու էլ Ռուսաստանում պրոբլեմա եղել թռել եք ես Հայաստան փախել ես եթե դուք բարոյական իրավունք չունեք Խոսել այս մարդկանց մասին, որովհետեւ այս բարոյականությունը, գրականությունը, արվեստը ինքը սեր է եւ հումանիզմ է։ Այսօր փակված նախագահների հասցեին դուք ինչքան ողորմելի ցածր պիտի լինեք, գրող լինելով ասեք այդ իրենք են մեղա թշնամու բանտում գտնվող նախագահների մասին եք խոսում, Նարինե Աբգարյան չգիտեմ ինչ։ Ընդ որում Voracazărcoh ișhanuțian oroc, vor voracazărcoh amenici, aia. Երկիր հանձնող, դավաճան, սրիկա. Որը որը պատրաստ էր, այս մարդկանց, երբ որ իրանք այդ գային Հայաստան, իրանք կարային անտառներով գային Հայաստան, բայց այս մարդը պետք է իրանք հանձներ Ալիևին. Այս մարդիկ գնացել են իրանք են հանձնվել, որ հայ ժողովուրդը չխայտարակվի, այդ թվում նաև ձեր նմանները, որ չխայտարակվեն, որ ասեն ազգը իր հերոսին տվեց։ Այդ դրա համար գնացին իրանք հանձնվեցին, որ այդքան բանը եթե դուք չեք հասկանում, այդ ձեր խնդիրն է։ Չէ, դա խնդիրն է, ես հիմա այս տիկինը չի ուզում հասկանալ, գույրա ձևանում, թե չի ուզում ախտորոշի, ի՞նչ է այս Նարինե, ես հատուկ եմ ասում, որ սա իգիտություն մնացած բոլորի։ Ի՞նչ է անում այս տիկինը, չգիտի, թե գիտի, ուղղակի գիտի, չի ուզում, այսպես ախտորոշի, բայց բարագույնները քաշել ինչ որ բաների հետևում թաքնված չի ուզում ասել, եթե չգիտեք լսեք, երբեմն լսեք, հասկացեք ինչի է նախքին նախագահներ Արկադի Ղուկասյանը, հիմա պետք է ասեն գնացել էր ապրում էր այնտեղ, չէ՞, այս սատանա չարիքը որ եկավ գնացել էր որ մենակ չթողնի Արցախն, գիտեք դրա մասին, Նարինե, ձեր հեքիաթներից են կողմ, գիտեք դրա մասին, որ տխմար դուրս եք տալիս նախագահների հասցեին, հա, գիտեք որ նույնը Բակո Սահակյանը մի չգիտեմ, 5 րոպեով դուրս չի եկի Արցախից։ Գիտեք դրա մասին, գիտեք որ հնարավորություն ունեին դուրս գալու այդտեղից։ Գիտեք որ միշտ եղել են նախագահների, վարչապետի, չգիտեմ, բոլորի կողքին են եղել ու արցախցիների կողքին են եղել ու իրենց խոսքի տերն են եղել, միջև վերջին արցախցին դուրս չգա, դուրս չեն գալու։ Գիտեք դրա մասին։ Հա, ինչ գիտեք օրինակ։ Բացի այն որ դուրս տվեցիք ձեր նախադասությունները, որ նախագահներն են, բան դուք այդ նորից եմ ասում 6-րդ Պալատի այդ բժշկից էլ ավելի բան եք նալգոնի, ախտորոշում էր բան չերան, դուք ենթադրելով ձեր դուրս տվածները չեք էլ ախտորոշել հասկանալ, կամ չգիտեմ հեշտ է հիմար ձևանալ, կամ բան տեղյակ չեմ, կույր ձևանալ չեմ տեսնում, ոչինչ չգիտեմ, թե հրեշո, և հրեշի անունը չի տալիս, սատանայի անունը չի տալիս, ով ա բերել հասցրել երկիրը եւ ով շարունակում գործան լինի։ Ես որքան գիտեմ, այդ աղջիկը ապրում է Մոսկվայում։ Չէ, հիմա պատերազմից հետո մնացած բաների նման փախել է։ Հա, ինչի՞ է փախել, բայց իրանց նախագահը։ Դա իր անձնական որոշումն է, ինչը։ Հա, անձնական որոշումն է, բայց իրան որևէ մեկ իրավունք չի տվել այդ լսարանի առջև, այդպիսի բաներ դուրս տա Արցախի նախագահների հասցեին եւ հատկապես մեր երկրի երկու նախագահների հասցեին, որ 30 տարում եւ դու հակոր երկիրը կործանողին հավասարեցնում է երկիրը զարգացնող անվտանգ երկիր պահող նախագահների հետ։ Այսինքն արդարացնում է այս տականքին, մեծ հաշվով ինքը արդարացնում է այս տականքին։ Հա, ինքը այդ որակազրկիչներից մեկն է, այդ իրանց բանակն է։ Ուղղակի իրան պետք է հիշեցնել, որովհետև ինքը այդ ժամանակ երևի Հայաստանում չի եղել, որ առաջին նախագահի օրոք մարդիկ 3-4 ամսով աշխատավարձ ու թոշակ չէին ստանում։ Հետո եկավ երկրորդ նախագահը, սկսեց այդ աշխատավարձները հասցնել, կրճատել այդ ամեն ինչը, մի քանի անգամ բարձրացնել թոշակներն ու աշխատավարձները, երկիրը բերել կարգավիճակի, լույս բան եւ այլ, ճիշտ է, բազմաթիվ սխալներ են եղել, բազմաթիվ սխալներ։ Ինչպես ցանկացած երկրում։ Ինչպես ցանկացած երկրում, Եվրոպայի ամենազարգացած երկրում։ Զարգացող, ինչպես ցանկացած երկրում, ոչ թե ավիվող, ոչ թե ձեր պաշտպանած, եթե դուք բարձ եք ասում, դուք նիկոլական, սովորական, չգիտեմ ինչ եք։ Եթե դուք մտավորական լինելով, հա, գրող լինելով ոչ մի խոսք չեք ասում, ոչ մի բան երկիրը կործանման, ցեղասպանության, հայաթափման տարած Նիկոլի հասցեին եւ նիկոլականների հասցեին ոչ մի բան չեք ասում, Նարինե Աբգարյան։ Դե ինքը ինչ ասի, ինքը ժողովուրդը այդ ամեն ինչը տեսնում է, ինքն էլ ստեղ չի կամ գալիս է ստեղ յուրի կարգավիճակում, երբ որ այնտեղ լավ կլինի կգնան, բայց իրանց նախագահը, իրանց սիրելի նախագահը իրան սիրելի նախագահը պարզ ասեց ռուսական եթերում, որ այս նախագահներին Հայաստանում չէին սպասում։ Այսինքն Արցախի նախագահներին Հայաստանում չէին սպասում։ Ինչի համար դա ասվեց։ Հայաստանում ով չէր սպասում։ Նիկոլը չէր սպասում։ Նիկոլը չէր սպասում, ասեց հայ ժողովուրդը չէր սպասում։ Որովհետև հայ ժողովուրդը կամ Նիկոլական ժեղ Նարինե Աբգարյանը, եթե ինքը իրեն այդպիսի բան է թույլ տալիս ասեն, ուրեմն նաև դուք։ Եվ ձեր նման մյուս արվեստագետները, որ նեին իմնա, և սա իրան չի վերաբերում, շատերին, որ նեին իմությամբ են, չի գիտեմ, ինչերով են զբաղվում, այս որակին է սպասում։ Այս նախագահները իրանց շատ արժանապատիվ են պահել, և այդ ամեն ինչը գիտեն իսկական հայերը, որովհետև հասկացան, չի կարելի ազգին խայտառակել։ չի կարելի ազգին գալ ստեղ, հետո սրանք կվերցնեն կտան, այսինքն առևտրի առարկա է դա։ Հիմա պետք է ազգը ցույց տա, ինքը արժանի է այսպիսի նախագահների, թե չէ։ Հիմա Նարինե Աբգարյանին նայելով կարող ենք ասել, որ ինչ ասել։ Ինքը բայց ի՞նչ կապ ունի հայ ազգին։ Ազգանը եթե յանը դա ոչինչ չի նշանակում։ Չէ, ամենատեղս ինքը տաղանդավոր կին է, տաղանդավոր գրիչ ունի։ Տաղանդավոր այլազգիներ։ Մենք այդպիսի միայն ինքը չի, մենք գիտենք։ Այդ նեյնի մությամբ զբաղվողների հոբելյանները շո։ Իսկական մտավորականները պայքարի դիրքերում են, պայքարում են, այդ մարդիկ են պայքարողները, օրինակ Խաչիկ Մանուկյանն է մտավորականը, մեր Հովանեսն, իրանք են մտավորականները, որոնք պայքարում են, որովհետև իրանք մի կտոր այդ հացը հենց իրանք ուզենան, երբ ուզենան իրանք կտան այդ, բայց իրանք պայքարի մեջ են մտել, որովհետև իրանք հասկանում են, որտեղ հարցը դրված չի, հարցը դրված է, կամ մորթվում է, կամ մնում է, կամ Հայաստանը վերջնական կործանվում է, կամ պայքարում է, չկա ուրիշ ընտրություն, այսպես ասած ժողովրդականը յոլա գնալու էլ չկա այդպիսի բան։ Չկա այդ ընտրությունը տրված չի ձեզ, կամ սա է, կամ դա է, տականքը արդեն էլ ինչպես ցույց տա, մյուս տականքը ինչպես ցույց տա, Ալիևը ոնց ցույց տա։ Հիմա տեսեք, մի հատ շատ կարևոր բան է կատարվում Հայաստանում, հիմա որակազրկում են, ինստիտուցիոնալ ոչնչացնում են հայկական պետականությունը։ Դրա շատ կարևոր Հիմա այս նահանգը չի գիտակցում, որ ինքը դա է անում։ Չի գիտակցում, այսի մեզ նստարան արջինքը չի գիտակցում, որ տեսեք ինչ եմ անում ես։ Բայց կներեք, Յան ազգանունով լիքը մարդկան գիտակցաբար ոչնչացնում է պետությունը, որ կազմալուծում են պետականությունը, և դրա ամենակարևոր բաներից մեկը, տեսեք, եկեղեցի իշխանություն հարաբերությունները, նույնիսկ իրար չեն բարևում, դա երբ է այդպիսի բան։ Այսինքն այս մարդիկ եկեղեցին չի կարա ապազգային լինի, առաքելական եկեղեցին ժողովրդի կողքին է եւ իրանց գործողությունները ապազգային են, դրա համար իրանք սրանց հետ չեն եւ ասում են ժողովրդին, տեսեք ինչքան երկար համբերեցին, բայց վերջը պայթեց, չէ՞։ Այսինքն սկսեցին հասկանալ, այսինքն 24 թիվը այդ առումով մեր համար շատ կարեւոր է, խորհրդանշական է, որը պետք է այս իշխանությունը դուրս շպրտվի եւ իրանք պետք է պատասխան տան այս արածների համար։ Հիմա այստեղ շատ մի հատ կարևոր բան կա, որ սրանք որակազրկում են ամեն ինչ, որակազրկեցին բանակը, որակազրկեցին ոստիկանությունը, որակազրկեցին կրթությունը։ Հիմա տեսեք, մի հատ շատ հետաքրքիր բան ասեմ, ոստիկանները, այսօրվա ոստիկանությունը, այսինքն ոստիկանության են հիմքը համարվում է քրեական հետախուզությունը, չէ՞։ Բայց տեսեք, 20 թվականին գաղտնի որոշում են ընդունել, որպեսզի կազմավորեն ոստիկանությունը, ռեֆորմներ անցկացնեն, որի արդյունքում այն պրոֆեսիոնալ 50 տարեկանները բոլորին պետք է հանեն գործից։ Հիմա այդ ոստիկանները, որոնք ինչ-որ պահի չէին պատկերացնում, հիմա հասկացան, որ իրանց հերթն է եկել ու իրանց ազատելու են աշխատանքից։ Իրանք պետք չեն լինելու, ճանապարհային ոստիկանությունը լուծարելու են։ Հիմա այս պարեկաբուծությունը, այս պարեկներին բուծում են տարբեր ուղղություններով։ Տեսեք, ինչի է բանակը այս վիճակում որակազրկվում, ինչի է ոստիկանությունում սենց որակազրկում, որովհետև այդ պրոֆեսիոնալները այլևս չկան։ Եթե 50 տարեկան պրոֆեսիոնալ փորձ ունեցող ոստիկանը չկա, այդ նոր եկածը ինչ պետք է անի, տեսնում են, չէ, ասենք աչքերիս առաջ է։ Հետո ինքը ասում է, կարևոր չի կրթությունը։ Այսօրվա իշխանության նման փողոցի թափթփուկ, անգրագետ իրանք են ստուգել 40%-ը անգրագետ։ Տեսեք, այնքան անգրագետ են, այնքան անգրագետ ու անգրագիտությունը ոչ մի լավ տեղ չի տանում։ Մեր մեծերը ասում են, մաշունը նույնիսկ պետք է գրագետ լինի։ Այս անգրագետներին լցրել են ու սրանք խայտառակություն։ Ընդ որում իրենք թիվը ներկացին 40%-ից ցածր վիճակում են եւ տեսեք, ոստիկանության թիվը անընդհատ ավելացնում են, հանցագործությունների թիվը անընդհատ մեծանում է։ Հետո ասում են, բա ո՞նց է սենց լինում, բա ո՞նց պետք է լինի, ասենք եթե հանցագործին ոստիկանի շոր հագցնում, մտցրի ոստիկանության մեջ, ի՞նչ է փոխվելու։ Մի հատ շատ հանցագործի ոստիկանի հագուստ հագցնել։ Հետաքրքիր բան ասեմ ձեզ, տեսեք, ուրեմն ես շատ հետևողական եմ սրա հետ կապված, որ ես արդեն դրա մասին ասել եմ մի քանի անգամ, որ ամրակապված վիճակում ինձ կանգնեցին, ասում են ամրակապված չես ու բանը։ Ես պիտի ստիպված իրանց ապացուցեմ, որ ես ամրակապված, ինձ ասում են դե նոր գցեցիք ասում եմ։ Եվ այլ ես ասում եմ վերջը, որ սխալ եք ասում բան եւ այլ, հետո բողոքարկեցի ես բանը, ինձ ուղարկել են պատասխան, որ ցենցող է։ Այս բանը, այս գլխավոր պարեկը Խուտինյան ազգանունով, հետո ինձ ասացին, որ սա այն բանն է, միտինգները ծրումն է, այսինքն միտինգները լավ ծրեց, հիմա տարել են դրել են այս պարեկների բան, ղեկավար, ինձ մի հատ պատասխան ուղարկել, որ կարդաք, սա վերջն է, որ տեսեք, բարձում է իրանք քաղաքական պարեկներ են, իրանք քաղաքական պարեկներ են եւ ինձ պատասխան է բերել այս Խուդինյանի ստորագրությամբ ու կնիքով, այսինքն իմ բողոքարկածը ասում են որ թողում ենք նույնը, քանի որ մենք բանը օրենքով ավելի շատ հավատում ենք մեր բարեկներին եւ ամենակարևորը իհարկե սրան մենք անդրադառնանք ավելի դատական կարգով, ես քննարկում մի հատ այս վարչական իրավախախտումների վերաբերյալ ՀՀ օրենսգրքի 252-րդ հոդվածի համաձայն մարմինը փակագծում պաշտոնատար անձը ապացույցները գնահատում է իր ներքին համոզմունքով, որ հիմնված է գործի իրենց ամբողջությամբ վերցրած բոլոր հանգամանքների համակողմանի լրիվ եւ օբյեկտիվ հետազոտման վրա, ղեկավարվելով օրենքով եւ սոցիալիստական իրավագիտակցությամբ։ Դուք պատկերացնում եք, սա գլխավոր բարեկն է, ինձ պաշտոնական նամակը բան ավարկում, որոշում ընդունում, որտեղ ասում է ես առաջնորդվում եմ քաղաքական, ընդ որում սոցիալիստական իրավագիտակցությամբ եւ ձեզ բան ենք անում, տուգանում ենք։ Ինքը, այսինքն այս համակարգը սոցիալիստական իրավագիտակցությամբ առաջնորդվող մարմինը։ Այդ Եվրամիությունը, որ այդ գումարները հատկացնում է ոստիկանության բարեփոխման համար, իրանք պետք է հասկանան եւ մենք կօգնենք, որ իրանք հասկանան, որ իրանք ֆինանսավորում են սոցիալիստական իրավագիտակցությամբ քաղաքական ոստիկանությունը։ Այսինքն ստեղծվում է մի պետություն, որը կոչվում է կարճ ասած ոստիկանապետություն, քաղաքական ոստիկանապետություն։ Այսինքն որևէ մեկին, որ կարան իրանք կանգնացնեն, ոչ մի ապացույց պետք չի, որտեղ օրենքում փոխել են, որ իրանք անգրագետ բանը Պարեկը կարա մարդուն կանգնացնի ու ասի, գիտեք, ես կարծում եմ, որ դուք եք սպանել Քենեդիին եւ դրա համար դուք պետք է պատասխան տաք։ Ոչ մի ապացույց պետք չի իրանց օրենքով։ Հիմա քաղաքացին պետք է ապացուցի, որ ինքը ժամանակ ծնված չի եղել, բան եւ էլ գնաց դատական մի հատ մեծ process։ Բայց քանի որ իրանք նաեւ առաջնորդվում են սոցիալիստական իրավագիտակցությամբ, այսինքն քաղաքական դրամաբանությամբ, իրանք մարդկանց մոտենալու են քաղաքական process-ն, այսինքն ստեղ այս բոլոր նստած մարդիկ քաղաքական բանտարկյալները, բոլորը միանշանակ, սա ապացույցն է դրա, որտեղ կա կնիք, ոստիկանության եւ ստորագրություն, ոստիկանության գնդապետը գրում է, որ մենք ձեր բանը ամրագոտին չգծելու հարցը քաղաքական իրավագիտակցությամբ, այդ որում սոցիալիստական, որոշել ենք, որ դուք պետք է պատժվեք։ Էս է Նիկոլ Փաշինյանի ստեղծած բարձր մակարդակի ոստիկանությունը եւ այն բոլոր ոստիկանները, պրոֆեսիոնալ ոստիկանները, որոնք այսօր ազատվելու են աշխատանքից, պետք է հասկանան, որ այս սոցիալիստական իրավագիտակցությունը հիմա մտնելու է քրեական հետախուզություն, մտնելու է մյուս ծառայություններ, այսինքն գալու են մարդուն ասեն, գիտես, քանի որ մենք առաջնորդվում ենք այդ քաղաքական նպատակներով եւ իրավագիտակցությամբ, սոցիալիստական ընդ որում եթե դու լիբերալ արժեքներ կրողես, դու պետք է ձերբակալվես, սոլիդարիստական գաղափարներ կրողես, դու պետք է ձերբակալվես։ Միայն սոցիալիստական իրավագիտակցությունը, հասկանում եք ինչ ապուշություն է։ Այն մարդիկ, որ մեզ պետք է պաշտպանեն հանցագործությունից, իրանք դարձել են քաղաքական հանցագործներ։ Ոստիկանի հագուստ է հարցնում եւ ես ասում եմ, թե հարցը բան, այսպես լուծեցիք։ Ապակիների այդ բաները, որ հանեցին, բլոնկ եկը որ հանեցին մեքենաների վրա։ Ինչ այդ բան եղավ, վթարները քչացավ, վթարները 4 անգամ շատացել են։ Դրանից հետո վթարները 4 անգամ շատացել են։ Այս պարեկների թիվը ավելացել է, հանցագործությունները ավելացել են։ Հիմա բանը հետախուզությունը հանեք, քրեական հետախուզությունը, թող ընդհանրապես ավիրվի այս երկիրը, որը համարվում էր այդ ձեր ասած նախկին իշխանությունների ժամանակ համարվում էր աշխարհի ամենաապահով երկրներից մեկը, սա արժեք է, անվտանգ, ապահով երկրներից մեկը, սա ես չեմ ասում, սա աշխարհի տասնյակ 10 պետությունների մեջ, այդ որում երրորդն է, թե չորրորդը, Որ զարմացած էին բոլորը։ Եթե բանը լսելու եւ մտածելու ցանկությունը ունեցեք Նարինե Աբգարյանները կարող են լսել ու իմանալ։ Եկող տարի կլսեն սրա պատասխանը, եկող տարի եթե Հայաստանը լինի։ Երբ որ կամփոփ։ Չէ, եթե Հայաստանը լինի, Նարինե Աբգարյան, եթե Հայաստանը լինի, այ որ դուք շարունակեք այդպես նվնվալ ու թաքնվել, չգիտեմ ում եւ ինչի հետեւում, եւ չասել ճշմարտություն եւ չառարեսել ճշմարտության հետ, եւ եթե գիտեք, եթե չես խոսում, ես էլի գալիս եմ դրան, էլի եթե չեք խոսելու, ասենք չգիտեմ վախենում եք, հարմար չի, կեղծում եք ձեզ, այդպես թատրոն խաղալը հեշտ է, բան է, դուք չեք ուզում Նիկոլի ես պղծության ես ամեն ինչի մասին, երկիրը հանձնելու դավաճանության մասին խոսել, գոնենքան բարոյական լինեիք, որ ընդհանրապես չխոսեիք, էլի, ասենք, չէ, նախկին իշխանություն կլինի, նախագահներ ընդհանրապես չխոսել, բայց սրիկայության չափ է, էլի, խոսել մեղքը բարտել այնտեղ եւ հանցագործի անունը բացարձակ, դավաճանի թշնամանունը բացարձակ չտան։ Գիտեք, ես հեռու եմ այն մտքից, որ նախկինների ժամանակ խնդիրներ չեն եղել են, ով ասում չի եղել։ Եղել է, կոռուպցիայով զբաղված ոստիկաններ եղել, նախարարը եղել, ձերբակալվել են, հենց նույն Սարգսյանի ժամանակ, երրորդ նախագահի ժամանակ նախարարներ են ձերբակալվել, ոստիկանության աշխատակիցներ են ձերբակալվել, երկրորդ նախագահի ժամանակ են ձերբակալվել, այսինքն պայքարը գնացել է դրա դեմ։ Որը հիմա չկա, հիմա կարակ մի հատ ոստիկանի կամ մի հատ բարձրաստիճան մեկին ձերբակալել։ Չէ, հիմա նարինեների նման կկերակրեն, եթե բթամիտներին կերակրում են, օրինակ ուտում են իրանք, այդ հասկանալի է, բայց նարինեների նման մարդկանց նման կկերակրեն, բանը կասեն, այ չգիտեմ, այս խողովակը, այս կախիչը, ինչի է 300 դրամանոց, ոչ թե 500 դրամանոց, չգիտեմ ինչ, դու կուտես, դա, բայց որ ինքը այսօր զո, 3 առաջին օրը տարած, այսինքն չէ, դրա համար մարզպետին այսպես շամպես բանը նետում է գետին, ասում է վերցրու հեռացնում է, բայց իր համար 300 դրամ այդ բռնակը արժեք ունի այս տականքի համար, որը դու Նարինե Աբգարյան չես տեսնում, չես ուզում տեսնես, բայց այնտեղ մահ, սպանություն, ինքնասպանություն նույն ժամանակահատվածում, բայց Սուրեն Պապիկյանը եւ իր շեֆը գարշելի տականքը շարունակում են իշխել ու մնալ նույն տեղում, բայց ձեզ կկերակրեն, դեբիլներին կկերակրեն, որ 300 դրամանոց բանը բռնակի համար, տեսեք, մարզպետ ենք վռնդում, նախարար ենք ստորացնում։ Ճիշտ է, այն որում ստորացնում։ Այո, ու հասնում է իրենց։ Իրանք սոցիալիստական իրավագիտակցությամբ են առաջնորդվում, բոլոր համակարգերում և իրանց մոտ ընդունված կարգը, ասենք բանը, պաշտպանության նախարարը կարա լինի պատմաբան, պատմության դասատու, հանցագործ, դանակով, առողջապահության նախարարը կարա լինի իրավաբան, ու սենց կարելի է շարունակել։ Որոշակի աղանդների, բարձադիր աղանդների։ Այսինքն իրանք ամեն ինչ անում են, որպեսզի որակազրկեն բոլոր այդ համակարգերը, որը ինչ-որ ճանապարհ անցած և կայացած համակարգեր են։ Պրոֆեսիոնալ մասնագետներին հեռացնում են ասպարեզից, բերում են իրանց մարդկանց բոլշևիկյան, սոցիալիստական մտածողություն։ Այն ժամանակ որ հանում էին, վռնդում էին, մի հատ մատրոս էր գալի, որ ստորագրել չգիտեմ, հատը սենց բաներ անում, դեռ Իների արշավ ինչ էր, բոլոր գրագետ մարդկանց պատուհանից նետել, ստորացնել, սպանել, նույն այլանդակությունը։ Բայց ում հանդեպ անել, դա հայ ժողովրդի հանդեպ, հայերի մեջ։ Դե Չինաստանը չինացիների հանդեպ էր անում, ուրիշների հանդեպ չէր անում, իրականոչել։ Ճիշտ է, իրանք իրանց խնդիրները ունեն լուծելու, բայց մենք մեր հետ կապված մեր խնդիրները պետք է մենք լուծենք ու այս իրավիճակը, որ ստեղծված է մեր երկրում, սա պետք է արագ փոխել։ Եթե սա մենք չփոխեցինք, մենք ուղղակի կկորցնենք պետականությունը։ Եվ պատահական չի, որ այս մասնագետները, որ մասնագետ չէ, այս մարդկանց, որոնք իրանք տեղավորում են այս համակարգը, որտեղ հաջողվում է մտցնում են մեկին։ Տեսեք, ասենք, բանը վերջերս էր կարծեմ հետախուզության մասին ինչ-որ օրենք ընդունեցին, որ հայկական հետախուզությունը նշանակեցին մի աղջկա, որը աշխատում էր մարդու իրավունքների բանը, չէ, պատասխանատուն էր, հիմա դրան նշանակել են հայկական հետախուզության տնօրեն։ Հետախուզության ֆունկցիան որն է, երկու բան է անում հետախուզությունը։ Օտար երկրներում գտնում է մեր բարեկամներին, իսկ հակահետախուզությունը մեր երկրում գտնում է մեր թշնամիներին։ Հիմա կարա ասեք, այս ուղղությամբ որևէ բան արվել է, մեր երկրում հակապետական ուժերը, այլ երկրների հետախուզությունները վխտում են, դա ասում է ինքը, վարչապետը, ամենտեղ ասում է վխտում են գործակալները, բայց ինչով է զբաղված հայկական հետախուզությունը, որ սովետական միության ժամանակ լավագույն հետախուզությունն էր։ առաջինն էր, թիվ 1-ն էր, բոլոր հայտնի հետախույզները եղել են հայերը։ Այսինքն տրանսվետկեն հայկական ոչնչացրեցիք, վերելիք մի հատ աղջիկ եք դրել, որ ոչ մի բանից չի հասկանում։ Ոչ չի բացառում այլ երկրի, այլ չգիտեմ ինչի գործակալից։ Այսինքն ես որ ասում եմ, սրանք որակազրկում են պետությունը, խնդիրը դրված է որակազրկման մեջ, որակազրկում են։ Ես դրան նպաստում է նաև այսպիսիք։ Դեք, փոկումա, բռնիչը, գցումա, այսօր վազումա, վերցնումա։ Գետնից, շարժվեցումա, մարսպետի։ Բասեք, այդ ապրածը ինչ արժի, քանի գրոշ արժի։ Ու վռնդումա քեզ, ոնց որ հայ ապահական դաշնակցության Բարգավաճ Հայաստանի փողոցում ստորագրեց ու վռնդեց, նույն կերպ այսպես մեկ էլ փողոցում գիտեք, չէ, ապօրինի բաներ է, չկա այդպիսի բան, ասենք, ամեն ինչ խախտում է, էլի։ Բանը բոժանոց է ստեղծել, որ երկիր չի, իրա խուժան շապ, այսպես որոշումա, այսպես շփրտեց, որոշումա նա է անում, որպես այս թեման փակենք, ես Նարինե Աբգարյանի խորհուրդ եմ տալիս։ Ես երեք համբերատար նստեցի ձեր հարցազրույցը լսեցի ծայրից ծայր։ Ասեմ, որ հաճույքով բացի են դրվագները, որ ես դրան հատուկ անդրադարձա եւ նորից եմ կրկնում, աբսուրդ է, որ արվեստը գրականությունը սեր եւ հումանիզմ է եւ այդպիսի գրականություն ունեցող մարդը կարող է այդպիսի չարություն եւ տխմարան ունենալ իր մեջ խոսել թշնամու բանտում գտնվող, դուք պատկերացնեք ինչքան նվաստ եք, ձեր արժանապատվությունը ինչքան զրո է, ցածր է, որ դուք թշնամու բանտում գտնվող նախագահների մասին այդպիսի բան եք ասում, ել չեմ ասում հաղթած Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության, հա, նախագահ, երկրորդ նախագահ եւ Արցախի եւ Հայաստանի նախագահների մասին այդպիսի բան եք ասում։ Ես ձեզ խորհուրդ եմ տալիս նստել Արմեն Գրիգորյանին ուղղակի լսել, որովհետև ես չգիտեմ ձեր գրականությունը ինչքան կմնա չի մնա, բայց Արմեն Գրիգորյան ինքը սիմվոլիկ խորհրդանշական է, ինքը այս մեր թոհուբոհի, այս ծանր ժամանակահատվածի են առաջ եկած են փայլում բացառիկ արվեստագետ եւ մտավորականներ, որ ասենք շնչում ապրում էր երկրով, այդ ցավով դա բերում էր, փոխանցում էր, դղրդացնում էր, ցավը իրեն ցավեցնելով, ցավեցնում էր, իրեն էլ ցավեցնելով փորձում էր արտնասնել ժողովրդին եւ ոչ թե ձեր նմանները իրեն պահում, դուք դեռ ժամանակ ունեք։ Մենք ցավոք սրտի ժամանակ չունենք, որովհետև այնքան արագ ամեն ինչ գրում, մեր կործանման բան էսպես այնքան արագ ենք, մենք արդեն անդունդի են վանին ենք ասել, չգիտեմ ինչ արագությամբ ենք իջնում։ Բայց երևի դուք ժամանակ ունեք, էլի կթռնեք Մոսկվա, կապրեք, կգնաք Իտալիա, կապրեք, երևի ժամանակ ունեք, լսեք ու ամաչեք ընդհանրապես ձեր պահվածքից ու ձեր խոսքերից։ Երեք լեմոն